մեզ դերեր խաղացել եմ եւ մեծ հաջողություն եմ ունեցել, բայց արի ուտես, որ մի փոքրիկ դերով տաքսի-տաքսիի մեջ ժողովուրդը ինձ դրանով է ճանաչում, ճիշտ է, ինչ որտեղ վիրավորված եմ ես զգում, որտեղ ախր հաջող եք դատրոն, տեսեք ինչ դերեր եմ ես խաղում, առելի դերեր եւ չգիտեմ, անբացատրելի բան է, ֆենոմեն է դա, գիտես, մեր ազգի ֆենոմենն է դա, ուզում ես 10 օր ցուցադրի իրար հետ նորից նայում են եւ հիանում են եւ ուշաթափվում են ծիծաղից, գուցե դա Խաչմանյանի այն դպրոցն է, Խաչմանյանական այն տաղանդն է, անճարն է, որ պահում է անձնատեսին։ Ինչի համար ես ընկել Փիլոյանին, ես ինքս սուս ընկել սուս աղջիկ այդտեղ սուս։ Հայրս զինվորական էր, պատերազմին մասնակցած, շքանշաններով հարուստ, մայրս ուսուցչուհի, ռուսական դպրոցն է, վերջացրել եմ այդ ժամանակ ռուսական դպրոցն էր հարգի, վերջացրել եմ այդ դպրոցը, երաժշտական դպրոցը, ջութակահար եմ, դաշնակահար եմ, եւ իմ մեջ այդ սերը դեպի արվեստ ավելի շատ գալիս է իմ մայրական կողմից, մայրս չքնաղ ձայն ուներ, շշմելու անգամ, ասում են նա այնպիսի ձայն ուներ, որ Թիֆլիսից երբ որ եկել են նրան լսել են, ուզեցել են տանել կոնսերվատորիա։ Ինստիտուտի վերջին կուրսերում ինձ նկատել է Կարպ Խաչվանքյանը, մեր հանճարեղ կատագերգակը, եւ ասել այս տղան ծնված է մեր ժանրի համար, եւ ես հրավեր եմ ստացել այդ թատրոն աշխատելու, որ աշխատում եմ մինչ հիմա։ Նա ինձ հետ պարապեց, նա ինձ շատ խիստ դիտողություններ էր անում, անգամ լացացրել է բեմի վրա, երբ չեմ արել այն, ինչ որ ինքն է ուզել տեսնել իմ մեջ բեմի վրա կամ դերի մեջ եւ այլն եւ այլն դերում։ Մի խոսքով, կոպվեցի այդտեղ, դանզասներն էին այն ժամանակ, Իզաբելլա դանզաս, Հայկ դանզասները, Վարդուհի Շախսուվարյանը, Արամ Սամբելյանը, Սեդամարյան Քալանթարյան, Մելինե Համանջյան, Սվետլանա Գրիգորյան, մի խոսքով աստղաբույլ էր այդ ժամանակ, հրաշք մի դերասանակազմ, որոնցից ես շատ-շատ բան սովորեցի, շատ։ Անգամ այդ տարիների ընթացքում, երբ որ մենք շենք չունեինք, Հայաստանում չկա մի շրջան, չկա մի գյուղ, որտեղ մենք եղած չլինեինք։ Այնպիսի դերեր եմ խաղացել այդ ժամանակաշրջանում, ես երազում եմ, որ այդ օրերը վերադառնան, որովհետև տոմսի համար մարդիկ գիշերը հերթ էին կանգնում, որպեսզի տոմս գնեին, ջարդոց էր, սպանում էին իրար, սպեկուլյացիաներ զարգացել, տոմսերը ասենք 100 հատ կարող էին առնել մարդիկ եւ թանկներով վաճառել, որտեղ վարպետն էր խաղում Խաչվանկյանը, լեբլեցուն, չկար այդ պիչոր, որ մեր դալիչները լեբլեցուն չլինեին, ոտքերի վրա, աստիճանների վրա նստած ժողովուրդը, դա երջանիկ օրեր էին, երջանիկ, ես ցանկանում եմ այդ օրերը վերադառնան, այո, ոչինչ թող սոված նստեք, բայց այդ երջանիկ օրերը վերադառնան։ Արդեն շուրջ 42 տարի աշխատում եմ Պարոնյանի թատրոնում, անդավաճան։ Այսօր խաղում ենք Ժիրար Անանյանի «Մեր տան տերերը» և ուշադրություն դարձրեք այս նկարի վրա, սա այն հերոսի սենյակն է, բացասական հերոսի, սյուժեի
գիտեք ինչպես ուզում է իր տեղը նստի մի իր աշխատակիցը $100 եւ կարծես Քրիստոսը թեքվել է իրանից, չի նայում, արհամարել է։ Իսկ հաջորդ տեսարանում, երբ որ իմ բնակարանն է, նա արդեն նայում է դեմքով դեպի մեզ, մեր ընտանիքը։ Ասում են կատակերգությունը միայն ծիծաղի, ոչ, այնպեսի դաժան կատակերգություններ կան, երբ որ շեշտադրումները ճիշտ ես ասում դալիճին պրոբլեմները, նրանք անգամ լռություն է տիրում դալիճին, կարծես թե ամեն մեկը մտածում է կողքինի մասին, գուցե ինքն այդպեսին, ես չէ որ նստած միշտ կարծում է իր մասին է, իր մասին չի, բայց ինքն էլ բաժին մեղքն ունի այս ամենի մեջ, ամեն մի շարժումը բեմի վրա պետք է չափավոր լինի, չափի մեջ լինի եւ արդարացվի, եթե չես արդարացնում շարժումը, անիմաստ է դու այդ բաներն անում ես։ Եվ հանդիսատեսը չի հասկանա քեզ։ Ինչ է, դու քեզ համար ես խաղում, չէ, հանդիսատեսի համար ես խաղում, չէ, որ հանդիսատեսը պետք է հասկանա քեզ։ Եթե դա չեղավ, էլ ինչ, ինչ արվեստ, ինչ ներկայացում կա, միշտ թատրոն եւ այլն, սա է ամբողջը։ Ահա, արդեն սա երկրորդ զանգն է, ինձ թվում է, այո, երկրորդ զանգն է, երրորդ զանգից հետո ներկայացում։ Ահա, հիմա պատրաստ եք։ Դերեր կա, որ շատ-շատ երկար տարիներ խաղացել եմ, բայց ոչ ես եմ ձանձրացել, ոչ էլ հանդիսատեսը։ Ես հիմա 12 տարի խաղում եմ Ադամնաբույժ Նարևելյան, և ես զգում եմ, որ ամեն օր մի ուրիշ տեսակ եմ խաղում, ամեն անգամ, նոր բաներ են, նոր գույներ են մտնում, և սովորում ես դու ավելի շատ։ Է, շահամդգնելու, ինչ կավոր, կուզես, որ պերանս պանամ։ Բաց, որ հովարնես։ Երկու շաբթի քեշեր ուր էի։ Հիվան մայնու կացեր էի։ Երեք շաբթի։ Ագրա քաշելու։ Չորեք շաբթի։ Ագրա լցնելու։ Հինգ շաբթի։ Ագրա համա մերդիկի նորացույցն է, շաբթվան փորոր են ասխալ։ Այո, պարոն, օրացույցմ եմ, երեկ քիշեր ուր էիր, ուր գործված էիր, որ ծագը մտած էիր։ Երեկ քիշեր գործված չէի, ծագնալ մտած չէի, թադրոն մտած էի, որ ասկային ներգայացում մտվին, հայ եղողը ասկային հանդեսներում բերում։ Դժբախտաբար ես կինոյում չունեցա հաջողություններ, նկարահանվեցի, ավելի ճիշտ կասեի, ասում են եվրոպական դեմք է, հայկական դեմք չէ, չգիտեմ, ամեն մեկը բոզու պոչ էին կպցնում, չգիտեմ, բախտ ունեցա նկարահանվել հերոսի դերում մեր պապերի քայլերքը, Դմիտրի Քյոսայան էր նա ֆիլմում, և ես այնտեղ Սերոբ Գեղեցիկին էի ներկայացնում դաշնակցականի, այն ժամանակ սովետական ժամանակ, հանեցին այդ կերպարը։ Ինձ շատ են առաջարկել թատրոնում բեմադրություն անել, ինձ ինքը Ազանչյանը, ես սարսափել եմ, կարող եմ ես անել, ես չեմ ուզում ասել, կարող եմ բեմադրել, բայց պատասխանատվության զգացումը շատ մեծ է, շատ, ահավոր բան է, դա պիտի տարանջատել անպայման, ռեժիսորն այլ է, դերասանն այլ է, այդ լավ ռեժիսորը կարող չկարողանա դերասանի աշխատանքը կատարել, եւ այդ լավ դերասանը կարող եւ չկարողանա կատարել ռեժիսորի աշխատանքը։ Թատրոնն ինձ համար առաջնային, անպայման, որովհետև ամենակարևորը կենդանի խոսք, հանդիսատեսի հետ շփվելը, երբ որ հանդիսատեսը ապրում է քեզ հետ միասին, թե ծիծաղում է, թե լացում է, թե տխրում է, դա շատ կարևոր, դու դա զգում ես ենթագիտակցաբար ինչ է կատարվում, լավ զգում եմ հանդիսատեսի շնչառությունը անգամ։
վերադառնալու է այն ժամանակը, երբ մարդիկ գնալու են կենթանի խոսք լսելու։ Հոգնելու են կոմպյուտերների տայի, թե հոգնելու են այդ խաղերից եւ այլն։ Անպայման կգա, ես նախանձում եմ այն սերնդին, որը խաղաթատրոնում եւ համիսատեսը դեմլեցուն կգա դալիջ եւ կշփվեն։ Դա գալու է ժամանակ, ես համոզված եմ։